Ողջույն եթերում հաջողության բանաձևն է։ Պատմությունն այն գիտությունն է, որը մեր անցյալը կապում է ներկային։ Այն մեզ տալիս է շատ հարցերի պատասխաններ, իսկ պատմության դասավանդման մեթոդիկան մեզ օգնում է այդ պատասխանների համար գտնել ճիշտ հարցեր։ Այս թողարկման ընթացքում խոսելու ենք պատմության դասավանդման ժամանակակից մեթոդների մասին։ Մնացեք մեզ հետ։ Հասարակության ինքնագիտակցության ձևավորման ուղղություններից մեկն էլ հասարակական հումանիտար գիտությունների զարգացումն է։ Այդ համակարգում իր առանձնահատուկ տեղն ունի պատմությունը։ Պատմագիտությունն ուսումնասիրում է պատմական աղբյուրները, անցյալին վերաբերող փաստերն ու իրողությունները, որոնցով հնարավոր է հավաստել պատմական գործընթացներն ու եզրահանգումներ անել դրանց պատճառների մասին։ Ժամանակակից պատմագիտությունն առանձին բաժինների եւ հատուկ պատմական գիտակարգերի հանրագումար է։ Դրանցից են աղբյուրագիտությունը, հնագրությունը, դիվանագիտությունը, ժամանակագրությունը, տարեգրությունը, վարքագրությունը, վիմագրությունը եւ այլն։ Պատմագիտության անխզելի մաս են կազմում այնպիսի հատուկ պատմական գիտություններ, ինչպիսիք են հնագիտությունը, ազգագրությունը եւ պատմական աշխարհագրությունը։ Անհնար է լիարժեք ճանաչել ներկան, դրա տարածաժամանակային բնութագրերը, էական կողմերը, զարգացման միտումները առանց դրանց պատմական հիմքերը բացահայտելու։ Անցյալի փորձը ուսումնասիրելը մեզ օգնում է իմաստավորելու ներկան եւ կանխատեսելու ապագան։ Պատմական գիտակցության վիճակից է կախված հասարակության կայունությունը, քրիտիկական վիճակները հաղթահարելու նրա կարողությունը։ Յուրաքանչյուր հասարակություն անցյալին տալիս է սեփական հարցերը եւ ինքն իրեն կարող է ընկալել սեփական անցյալի լույսի ներքո։ Պատմության դասավանդման ժամանակակից մեթոդների մասին խոսենք Մանկավարժական համալսարանի Հայոց պատմության ամբիոնի դոցենտ, պատմական գիտությունների թեկնածու Արմինե Եփրիկյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պատմական գիտությունների թեկնածու դոցենտ Արմինե Եփրիկյանը 2008 թվականից դասավանդում է Մանկավարժական համալսարանի Հայոց պատմության ամբիոնում։ 2000 թվականից որպես պատմության ուսուցիչ աշխատում է նաև Մանկավարժական համալսարանի հենակետային վարժարանում։ Վերապատրաստվել է մասնագիտական մի շարք դասընթացների շրջանակում, այդ թվում Եվրոպական հանձնաժողովի մարդասիրական օգնության եւ քաղաքացիական պաշտպանության հարցերով գլխավոր վարչության եւ ՄԱԿ-ի մանկական հիմնադրամի կողմից իրականացվող դասընթացների։ Բազմաթիվ մասնագիտական հրապարակումների, գրքերի եւ ուսումնական ձեռնարկների հեղինակ է։ Տիկին Եփրիկյան, բոլոր ժամանակներին համընթաց պատմությունը զարգանալով նաև փոխվում է պատմության դասավանդման մեթոդները, այսինքն 100 տարի առաջ մարդիկ նույն մեթոդներով չէին սովորում եւ դասավանդում պատմություն, ինչ այսօր։ Ինչ ժամանակակից մեթոդներ կան այսօր պատմության դասավանդման հետ կապված։ Կրթությունը զարգանում է, եւ գիտությունը զարգանալով մեր առջև խնդիր է միշտ առաջանում, եւ որն է այդ խնդիրը, անձի կրթական մակարդակի բարելավում։ Եվ այդ անձի կրթական մակարդակի բարելավումը իհարկե դա կարող է իրականացնել դասավանդողը, մեր բառագայում ուսուցիչը, եւ ինչպես դա կարող է իրականացնել դասապրոցեսում կիրառվող արդի մեթոդների եւ մանկավարժական տեխնոլոգիաների միջոցով։ Տեսեք, գիտությունը զարգանալով, այսպես մենք կարողանում ենք այժմ հասկանալ սովորելու գործընթացը։ Ուսուցման ամենակարևոր կրթական համակարգի առաջնային խնդիրներից մեկը դա պետք է հանդիսանա այն, որպեսզի մենք կարողանանք աշակերտների մոտ առաջացնել ուշադրություն։ Օրինակ դա այսպես կարելի ասել շատ լավ կերպով բիզնես ընկերությունները դա նկատել են, չէ, որ նրանք կարողանում են, այո, ուշադրության միջոցով կարողանում են մարդկանց նրանք ներգրավել, Նույնը դա մենք պետք է կազմակերպել նաև կրթության բնագավառում, տեսեք, այժմ մեր սովորողները, աշակերտները հիմնականում ինչով են զբաղված, նրանք հիմնականում սոցցանցերի մեջ են, նրանք գտնվում իրենց հեռախոսների մեջ, խաղեր, ֆիլմեր եւ այլն, այսինքն նրանց համար շատ փոքրիկ կարճ ժամանակ է մնում սովորելու համար։ Եվ մեր դասավանդողների, ուրեմն ուսուցիչների եւ ընդհանրապես բուհի դասախոսների բոլորի խնդիրը պետք է կայանա նրանում, որ մենք կարողանանք նրանց մոտ առաջացնել ուշադրություն, Եվ այս ուշադրությունը մենք ինչպես կարող ենք առաջացնել, իհարկե դասավանդման ժամանակ կիրառվող արդի մեթոդների եւ տեխնոլոգիաների միջոցով։ Լսում ենք այնպիսի մի տեսակետ, որ ասում ենք, որ գիտելիքը հարկավոր չի, ասում ենք Google-ը մարդկանց տալիս է գիտելիք, եւ նշում են, որ գիտելիքը հարկավոր չի, այլ առաջնայինը ավելի երեխաների մոտ մտածելակերպի ձևավորումն է։ Փորձում են գիտելիքը հակադրել մտածողության հետ, որին այսպես կարելի ասել ես համաձայն չեմ, ինչու, տեսեք,
Ոնց կարող է պատմաբանը ինքը մտածել, եթե ինքը չունի գիտելիք։ Ուստի գիտելիքը երբեք չպետք է համադրել մտածողության հետ, այսինքն սրանք մեկը մյուսի հետ փոխկապակցված են, դա այն է, ոնց որ դուք ասենք մեքենա վարել չգիտեք, ես տամ բալանիները եւ ձեզ ասեմ վարեք մեքենան։ Իհարկե, պարզ է, որ դրանից ոչ մի արդյունք մենք չենք ստանա։ Եվ հաճախ ասեմ, նաև փորձում են մտածողությունը հակադրել հիշողության հետ, հա, այսինքն փորձում են ասել, որ մտածողությունը հիշողության հետ կապ չունի։ Դա շատերը կան, որ հիմա այդպես փորձում են մեթոդներ, հնարներ առաջարկել, հա, որը որ կարելի է կիրառել կրթության բնագավառում, բայց ասեմ, ես էլի դրա հետ համաձայն չեմ, ինչու, որտեղ մենք հիշում ենք այն, ինչ որ մենք մտածում ենք, հա, այսինքն հիշողությունը եւ մտածողությունը իրար հետ եւս փոխկապակցված են։ Այսպես ընդհանուր կարելի ասել, որ գիտելիք, մտածողություն եւ հիշողություն այս բոլորը ընդհանուր մեկ համակարգ են իրար հետ կազմում եւ երբեք պետք չէ սրանք իրարից տարանջատել։ Տիկին Եփրիկյան, պատմությունն ինքնին արդեն հումանիտար գիտություն է, այսինքն մենք ինքներս էլ կարող ենք վերցնել ցանկացած գիրք պատմության վերաբերյալ եւ կարդալ, մասնավորապես հենց պատմություն դասավանդելու նպատակը ո՞րն է, այսինքն ինչու հենց պետք է առանձին մասնագետ ունենա այդ կոմպետենցիան եւ դասավանդի դպրոցում պատմություն։ Դա ոչ միայն պատմություն է, ցանկացած առարկայի պարագայում դա շատ կարեւոր է եւ ցանկացած առարկա, հա, ունի իր դասավանդման հատկանիշները, ունի դասավանդման նպատակները, որն է պատմության դասավանդման հիմնական հասկացողությունները, հա, այսինքն պատմության դասավանդումը ունի հիմնական կարևոր հասկացողություններ, դրանք են պատմական իրադարձությունները, պատմական երևույթները, փաստերը, դեմքերը, դեպքերը, տեսական դրույթները եւ բազում, հա, այսպես օրինակներ մենք կարող ենք ասել, եւ դասավանդողը, պատմության դասավանդողը իր առջև պետք է ունենա կարելի ասել 4 նպատակ։ Եվ այդ նպատակները հիմնականում դա նաև պետք է բխեն մեր կրթական չափորոշիչներից։ Որն է այդ պատմության դասավանդման 4 հիմնական նպատակները։ Առաջին ամենակարևոր նպատակը դա հիմնական գիտելիքների ձևավորումն է աշակերտների մոտ։ Երկրորդ հիմնական նպատակը պատմության դասավանդողի դա պատմական երևույթների եւ իրադարձությունների իմաստավորումն է։ Երրորդ նպատակը դա պատմական փորձի վերլուծությունն է, հա, որի արդյունքում մենք երեխաների մոտ ձևավորում ենք մարդասիրական եւ բարոյական արժեքներ։ Եվ չորրորդ կարևոր նպատակը դասավանդողի համար դա հանդիսանում է արժեքային կարողությունները եւ համագործակցության այսպես զարգացումը։ Այս 4 հիմնական բաղադրիչները կարելի ասել հանդիսանում են պատմության դասավանդողի հիմնական նպատակը եւ ասեմ նաեւ այսպես կարելի է պատմական գիտելիքները բաժանել երկու մասի, հա, որոնք են դրանք կան տեսական գիտելիքներ եւ կան պատմական փաստական գիտելիքներ, հա, որոնք են հանդիսանում պատմական տեսական գիտելիքները։ Պատմական տեսական գիտելիքները դրանք օրինակ կարող են հանդիսանալ հասկացողությունները, դրանք կարող են հանդիսանալ դատողությունները, դրանք կարող են ուրեմն հանդիսանալ պատմական երևույթների, իրադարձությունների էությունը, պատճառահետևանքային կապերը եւ հարաբերությունները, պատմության զարգացման օրինաչափությունը, եզրահանգումները, այսինքն սրանք բոլորը պատմական տեսական գիտելիքներ են։ Բայց այս տեսական գիտելիքների հետ միասին մենք ունենք նաեւ փաստական գիտելիքներ, այսինքն պետք է փաստենք, այո, որ պատմությունը առանց փաստերի չկա պատմություն, հա, այսինքն ինքը պատմությունը ամբողջությամբ իր մեջ ներառում է փաստեր, երևույթներ, հա, իրադարձություններ, եւ այդ փաստական գիտելիքները եւս կարելի է տարանջատել երկու մասի, կան առաջնային փաստեր եւ կան երկրորդային փաստեր, հա, օրինակ որն մենք համարում առաջնային փաստերը պատմության պարագայում, առաջնային փաստերը դա օրինակ կարող է հանդիսանալ նյութական տարածական միջավայրի փաստերը, նյութական առարկաների կերպարները, դա օրինակ կարող է լինի պատմական հերոս, այն կարող է լինի պատմական առաջնորդի կերպար, կարող են հանդիսանալ փոփոխական առաջնային կերպարներ, հա, կարող են լինել անփոփոխ առաջնային կերպարներ, այս բոլորը համարում ենք մենք առաջնային, հա, կարևոր փաստեր։ Իսկ երկրորդական փաստերը դրանք օրինակ կարող են լինել քարտեզագրական փաստեր, ժամանակագրական փաստեր, դրանք կարող են
լինել։ Դրանք կարող են լինել ուրեմն առաջնային երկրորդական փաստեր, փոփոխական երկրորդական փաստեր եւ անփոփոխ երկրորդական փաստեր, հա։ Իսկ դրանք ինչպես են սովորեցնում երեխաներին տարբերակել իրարից։ Տեսեք, ուրեմն դա այսպես փաստերը եւ այս թե փաստերը, թե իրադարձությունները դա կարող ենք ասել ինքը ամբողջությամբ ներառված է դասագրքի մեջ։ Այսինքն դասագիրքը ունի այնպիսի մի կառուցվածք, որտեղ ինքը ուրեմն տալիս է հիմնական դասի նյութը, այդ դասի նյութը դա հիմնականում ինքը կազմված է պատմական փաստերի, երևույթների եւ իրադարձությունների համադրելու, հակադրելու, հազուգորդելու հիման վրա այդ ամբողջ օրինաչափությունները հաշվի առնելով գրված է պատմական նյութը, տեքստը եւ հավելվածի մասում ինքը արդեն տալիս է այնտեղ պատմական փաստեր, հա, որոշակի, որը այսպես եւս կարելի է հաշվի առնել դասավանդման ժամանակ։ Իսկ այդ կոնկրետ փաստերի առաջնային երկրորդային լինելը սա ավելի շատ կախված է ուսուցչից։ Տեսեք, մեթոդի ընտրությունը միշտ դա ուսուցչի ձեռքում է գտնվում։ Օրինակ, ես կարող եմ այս դասանում կիրառեմ այս մեթոդը, ես արդյունք ստանամ, բայց այդ նույն մեթոդը ես կիրառեմ այլ դասարանում, չաշխատի այդ մեթոդը, հա։ Դա տարիքային առանձնահատկությունից դա միանշանակ դա կախված է նաև տարիքային առանձնահատկությունից, նշենք, որ տարիքային առանձնահատկությունը շատ է կարևորվում պատմության դասավանդման ժամանակ, ինչով է սա բացատրվում, հա։ Մենք այսպես փորձենք 3 մասի բաժանել տարիքային խմբերը, կոնկրետ հայոց պատմություն եւ ընդհանրապես պատմություն առարկան դպրոցում համակարգված անցնում են, հիմնական դպրոցում 5-րդ եւ 6-րդ դասաներից սկսած նոր անցնում են եւ երեխաները սկսում են աշխարհը ճանաչել, հա, առարկայի միջոցով, հա, այսինքն իրանք աշխարհի ճանաչումը սկսում են պատմության միջոցով։ Այս տարիքի երեխաների մոտ, տեսեք, նրանց մոտ ճանաչողական հետաքրքրությունը կայուն չի, հա, կարելի ասել ինքը գտնում է այսպես իրավիճակային բնույթ է կրում եւ հուզական բնույթ է այն կրում։ Այսինքն դասավանդողի հիմնական խնդիրը պետք է հանդիսանա նրանց մոտ ինտուիտիվ այսպես ուշադրություն ստեղծել եւ բացի դրանից պատկերավոր հիշողություն ստեղծել։ Իսկ այդ պատկերավոր եւ այդ ինտուիտիվ ուշադրությունը ինչպես մենք կարող ենք ստեղծել։ Դա արդեն կարող ենք ստեղծել մի շատ մեթոդների, հա, կիրառելու միջոցով, ինչու՞ չէ նաեւ այդ ընթացքում նաեւ հնարներ, եղանակներ, հա, կիրառենք։ Օրինակ, պատմության կոնկրետ դասընթացում մենք կարող ենք այս տարիքի երեխաների համար օգտագործել լուսանկարներ, պատմական նկարներ, կարող ենք քարտեզներ օգտագործել, ապլիկացիաներ օգտագործենք, աղյուսակներ օգտագործենք, գծապատկերներ օգտագործենք, որով մենք նրանք կարողանանք որոշակի նրանց մոտ այսպես մտածողություն ձևավորել, հա, այսինքն այսպես կարող ենք ասել, որ 5-ից 6-րդ դասանի երեխաների մոտ վերացական մտածողությունը կայուն չէ, հա, այսինքն անկայուն վիճակում է գտնվում։ Այլ պատկերը օրինակ ասենք վերցնենք 7-ից մինչև 9-րդ դասանի երեխաների մոտ։ Այս տարիքի երեխաները իրանք արդեն լավ գիտակցում են, թե ինչ է իրենց պետք, հա։ Եթե մենք ուրեմն կարողանում ենք պատմական այսպես փաստերը, հա, շատ ճիշտ ներկայացնել, նրանք արդեն սկսում են երեխաների մոտ ձևավորվել պատմական հերոսների, կերպարների, թագավորների, արքաների վերաբերյալ իրենց տեսակետներ, այսինքն նրանք փորձում են տալ դրական, հա, բացասական կողմերը հերոսների, նրանք փորձում են ուրեմն մտահանգումների գալ, հա, այսինքն այս խմբում արդեն կարելի ասել այս տարիքային խմբում նրանց մոտ ուրեմն վերացական մտածելակերպը ավելի կայանում է, կայունանում է, հա։ Իսկ ավագ դպրոցում մի քիչ պատկերը այլ է, որտեղ արդեն այստեղ որոշ չափով հասուն երեխաների հետ մենք գործ ունենք, ինչու նրանք այսպես ավագ դպրոցի մեր երեխաները, այսինքն 10-ից 12-րդ դասանի երեխաները, արդեն նրանք պատմության, հա, նկատմամբ հետաքրքրությունը ընտրովի բնույթ է կրում նրանց մոտ, հա, այսինքն սա կախված է նրանց գալիք գործողություններից, հա, դրանով է պայմանավորված, եւ ասեմ այս տարիքային խմբի հետ աշխատելիս արդեն մեթոդները այնպիսին պետք է լինեն, հա, այնպիսի հիմնական վերլուծական մեթոդներ կիրառել, որովհետեւ այս երեխաների մոտ արդեն իրանք կարողանում են պատմական իրադարձությունները, փաստերը բոլոր իրար հետ համադրել, հակադրել, այո, վերլուծել, հա, կարողություններ են ձեռք բերում,
եւ հաշվի առնելով այսպես ամփոփելով ասեմ, որ այս բոլոր տարիքային ուրեմն խմբերի հետ աշխատելիս դասավանդողը պետք է ճիշտ ընտրի այդ մեթոդը, հա։ Եվ մի բան էլ հավելեմ, օրինակ մենք շատ հաճախ, հա, այսպես փորձում ենք այսպես ասել, որ ինտերակտիվ մեթոդները, հա, անտեսում ենք, միշտ հակադրում ենք մեր ավանդական, հա, անցյալ մեթոդները, բայց դա էլ ճիշտ չի։ Ինչու՞, որովհետեւ պետք չի հակադրել։ Օրինակ տեսեք կոնկրետ պատմության, հա, այսպես դասավանդման ժամանակ ավանդական մեթոդները եւս կարեւոր են։ Ինչու՞, օրինակ կարեւոր է ուսուցչի բանավոր խոսքը, հա, նամանավան մեր մանկավարժական բուհի համար, չէ, բոլորը ուսուցիչներ ենք մենք այստեղ պատրաստում եւ նրանց համար շատ կարեւոր է նաեւ այդ բանավոր խոսքի ձևավորումը։ Տիկին Եփրիկյան սովորաբար ասում են, որ պատմությունը միշտ մեզ տալիս է բոլոր հարցերի պատասխանները։ Այս պարագայում արդյոք մանկավարժական համալսարանում բուհում դասավանդման ընթացքում ուսանողները կարողանում են գտնել ինչպես այդ պատասխաններին ճիշտ հարցեր տալ։ Եթե ինքը ունի պատմական կրթություն, հա, ինձ թվում է ինքը հնարավոր է հաղթահարել, հա, այդ բոլոր պատասխանների հարցերը, հա։ Բացի դրանից մեծ հիշողություն է պետք լավ զարգացնել։ Միանշանակ, եւ հիշողություն է պետք, հա, պատմաբան դառնալու համար եւ իդեպ ասեմ ձեզ, հա, օրինակ այդ հիշողությունը դա եւս կախված է դասավանդողից, հա, այսինքն պատմության դասավանդողը ինքը կարող է կիրառել այնպիսի մեթոդներ, որը երեխաների մոտ հենց ինքը զարգացնի այդ հիշողությունը, հա, ստեղծի այդ ուրեմն մտածելու կարողանակությունը։ Օրինակ պատմության դասավանդման ժամանակ արդի մեթոդներից, հա, այսպես մի փոքր ներկայացնեմ, կարելի է կիրառել մի շարք մեթոդներ, օրինակ այդ մեթոդներից մենք կարող ենք ավելի ցածր տարիքային խմբերում կիրառել դաս-խաղ մեթոդը, հա։ Մենք կարող ենք ուրեմն կիրառել նաև մտագրող մեթոդը, կարող ենք ուրեմն կիրառել մտքի քարտեզ, հա, մեթոդը։ Այսա մտքի քարտեզը օրինակ ինչով է կարևորում, ինքը տալիս ենք մեծ գաղափարը, հա, երեխաներին եւ այդ մեծ գաղափարի շուրջ երեխաները քարտեզ հագրում են իրենց մտքերը։ Այնուհետև դասավանդման ժամանակ մենք կարող ենք ուրեմն կիրառել ջիքսոյի մեթոդը, խճանկարի մեթոդը, հա, մենք կարող ենք ուրեմն կիրառել քորների մեթոդը, մենք կարող ենք կիրառել տեղաձև աղյուսակը, հա, որտեղ հիմնականում երեխաները կփորձեն ներկայացնել տվյալ թեմայի, հա, բացասական եւ դրական կողմերը, մենք կարող ենք կիրառել էմաձև աղյուսակը, հա, որտեղ դրական, բացասական եւ վտանգավոր կողմերը կներկայացնեն այս թեմայի շրջանակներում, կարող ենք ուրեմն այնտեղ մենք կիրառել նաև գուսի մեթոդը, հա, գիտեմ, ուզում եմ իմանալ եւ սովորեցի, հա, այս դասավանդման շրջանակում, օրինակ կարող ենք մենք կիրառել նաև քառաբաժան մեթոդը։ Տիկին Եփրիկյան, իսկ մեդիագործիքների եւ տեխնոլոգիաների կիրառությունը ընդհանրապես ինչքանով է հեշտացնում դասապրոցեսի ընթացքը։ Ինչպես բոլոր մյուս այսպես առարկաներում շատ այսպես կարևոր է նաև մեդիա տեխնոլոգիաների կիրառումը, հա, այսինքն մեդիա տեխնոլոգիաների կիրառումով կոնկրետ մեր, հա, պատմության առարկայի այսպես առնչությամբ կարող եմ ասել երեխաները այս մեդիա գործիքների կիրառմամբ նրանք հասկանում են, հա, որ պատմությունը դա լոկ փաստերի եւ իրադարձությունների շարադրանք չի, հա, այսինքն այդ բոլորը փաստերի եւ իրադարձությունների համատություն է, հակադրություն է, հա, զուգորդում է, այսպես կարողություն է, հա, այս բոլորին նրանք գալիս են օգտագործելով նրանք գալիս են այս եզրահանգման։ Օրինակ մեդիա գործիքների միջոցով կապված մեր առարկայի հետ մենք կարող ենք կառուցել աղյուսակներ, մենք կարող ենք կառուցել գծապատկերներ, մեդիա ուրեմն նկարներ կարող ենք ուրեմն կառուցել, մեդիա մոդելներ կարող ենք կառուցել։ Օրինակ վերցնենք մեդիա աղյուսակները կապված մեր էլի պատմության դասավանդման մեջ ինչպես կարելի է կիրառել։ Նախ նշեմ, որ ինքը մեդիա աղյուսակները դրանք կարող են լինել պարզ եւ կարող են լինել բարդ աղյուսակներ, հա։ Պարզ աղյուսակները իրանք զուտ վերարտադրողական են, հա։ Այսինքն ինքը երկու սյունյակ է իր մեջ ներառում, միտեղ օրինակ կարող են գնել տարեթիվը, միտեղ կարող են գրել իրադարձությունը։ Օրինակ դասի ժամանակ ուրեմն դասավանդողը տեսաշարի միջոցով ներկայացնում է Վանի թագավորություն, ներկայացնում է Վանի թագավորների արքաներին, նրանց կատարած արշավանքներին, հա, շինարարական աշխատանքներն է ներկայացնում, այնուհետև Վանի թագավորության արքաների հիշատակությունները արձանագրություններում եւ այդ բոլորը ներկայացնելուց հետո երեխաներից մեկին կանչում ենք, հա, որ նա այդ smart գրատախտակին մատի հպումով
դուրս բերի ուրեմն տարեթիվը եւ այդ տեսաշարին զուգահեռ մենք աղյուսակ ենք կազմում եւ գրելով այդ տարեթիվը գրանցելով այդտեղ երեխան պետք է փորձի դիմացնի մասում գրել թե ինչ իրադարձություն է տեղ ունեցել այդ ժամանակ, հա։ Իսկ բարդ աղյուսակները, հա, դրանք ավելի մի քիչ տարիքային խմբերում կարելի է կիրառել, ավելի շատ այսպես ոչ թե 5-ից 6-րդ դասանի, այլ ավելի բարձր տարիքում, ինչու որովհետև այդ բարդ ուրեմն մեդիա աղյուսակները դրանք հիմնականում ավելի շատ այսպես որոնողական բնույթ են կրում, հա, ստեղծագործական, որոնողական բնույթ են դրանք հիմնականում կրում, որ երեխան կարողանա դա հաղթահարել։ Ընդհանրապես ուսանողները իրենց պրակտիկան համալսարանի ներսում են իրականացնում, թե նաև համալսարանից դուրս։ Լինելով մանկավարժական բուհ, այսպես մեր բուհում շատ է կարևորվում մանկավարժական պրակտիկան։ Ինչու է կարևորվում մանկավարժական պրակտիկան, որովհետև տեսեք մենք այսպես կրթում ենք, հա, տալիս ենք այնպիսի շրջանավարտներ, որոնք հետագայում մտնել են մանկավարժներ ենք, չէ՞, կրթում դաստիարակում, այսինքն նրանք պետք է մտնեն դպրոց, այսինքն նրանք այսպես կարելի ասել ամենակարևորագույն պատասխանատու գործն են կատարում այս կյանքում, կրթում են սերունդին, հա, եւ շատ կարեւոր է որ ճիշտ իրականացնենք մենք պրակտիկան։ Եվ մենք գիտենք որ մեր մանկավարժական բուհում իրոք այժմ շատ լավ է իրականացվում, հա, պրակտիկան եւ հիմնականում պրակտիկան ավելի շատ իրականացվում ենք մենք տվյալ բազային դպրոցներում եւ ինքը պրակտիկան մի քանի շրջափուլերի է բաժանված, առաջինը դա հետազոտական պրակտիկան է, որը հիմնականում փորձում են ուսանողները ծանոթանալ դպրոց կառուցվածքին, հա, հիմնական գործառույթներին, հա, այնտեղ, հետո արդեն նոր երկրորդ եւ երրորդ շրջափուլով նրանց հնարավորություն է տրվում այո, հանդես գալ որպես դասավանդողի դերում եւ ասեմ ձեզ նաեւ շատ կարեւոր է այստեղ նաեւ մեր պրակտիկայի մեթոդիստ ղեկավարները, որպեսզի նրանք կարողանան իրենց այսպես պրակտիկանտներին ճիշտ, հա, այսպես մեթոդներով, ճիշտ տեխնոլոգիաներով, այսպես կրթել, հա, հասցնել նրան, որ նրանք կարողանան հետագայում որպես մանկավարժ մտնելով դպրոց կարողանան այդ ամբողջ դասապրոցեսը ղեկավարել։ Ձեր կարծիքով ինչու ընտրել հենց պատմագետի մասնագիտությունը։ Պատկերացրեք, եթե չկա պատմություն, չի կարող լինել նաև ասք, չէ՞։ Մենք հիմա մեր գոյատևում ենք, մեր մշակույթը, եթե չկա դա, ուրեմն էլ ինչի մասին է ինքը խոսքը գնում։ Շնորհակալություն զրույցի համար։ Պատմության դասավանդման մեթոդների մասին խոսենք նաև մանկավարժական համալսարանի պատմության բաժնի 3-րդ կուրսի ուսանող Խաչիկ Խամիսյանի հետ։ Ողջույն։ Ողջույն։ Խաչիկ, նախ սկսենք նրանից, թե ինչպես ես ընտրել մասնագիտությունդ եւ որն էր որոշմանդ նպատակը։ Դեռևս դպրոցական տարիներից սկսած մեծ սեր եմ ունեցել պատմության հանդեպ եւ հետագա տարիների ընթացքում քայլերն ինձ բերեցին դեպի այդ ուղղությամբ եւ հենց մանկավարժական համալսարան։ Արդեն 3-րդ կուրսում եք սովորում, 3 տարիների ընթացքում որպես ուսանող ինչ եք արդեն հասցրել սովորել։ Ուսումնառության 3 տարիների ընթացքում ունեցել ենք շատ հետաքրքիր թեմաների շուրջ խոսակցություններ, որոնք ներկա պահի թե ժամանակի ընթացքում ձեռք բերված իրադարձությունների հետ կապող հիմնական էություններ կանում։ Խոսեմ նաև, որ ակտիվ պրակտիկա ենք անցնում 3-րդ կուրսի կիսամյակի ընթացքում, դրանից նախորդող երկրորդ կիսամյակում ուսումնաճանաչողական պրակտիկա էր, որով մասնակցություն ենք ունենում թանգարանների միջոցառումներին, թանգարանների ենք այցելություններ կատարում, դա ոչ միայն Երևանի թանգարաններին, այլև մարզերում, այցելել ենք Էջմիածնին, այցելել ենք Սարդարապատի հայոց ազգագրության թանգարան, որտեղ ավելի մոտիկից ենք ծանոթացել հայ մշակույթին, իր ձեռքբերումներին, այն փորձը, որ դարերի ընթացքում կա ու պահպանվել է ու ներկա սերունդը կարող է այցելելով թանգարան տեսնել։ Ավարտելուց դուք ստանալու եք 2 մասնագիտական որակավորում, պատմագետի եւ նաեւ մանկավարժի, այսինքն ստացվում է դուք ապագա պատմության ուսուցիչ եք, ինչպես է կարողանում համատեղել այդ 2 մասնագիտությունները։ Երկուսը համատեղել, 2 մասնագիտությունները միասին սիրելը, դա տալիս է քեզ մեծ առավելություն, որ դու կարողանաս երկուսը համատեղել եւ ստանաս այն արդյունքը, որ դու քեզ տարիների ընթացքում պատկերացնում ես եւ ուսումնառությունն ավարտելուց հետո եւ ես ինձ նախ առաջինը պատկերացնում եմ որպես մանկավարժ, որ կկրթի նոր սերունդին եւ ինչու ոչ լավ պատմաբան, որ փորձի այլ պատմական հարցերում կարող է իր տեսակետներն արտահայտի։ Իսկ պրակտիկան հենց դպրոցում եք անցկացրել։
Այո, երրորդ կիսամյակի ընթացքում մենք պրակտիկան անցկացնում ենք դպրոցներում, որտեղ իսկ սկզբնակ առաջի կիսամյակի ընթացքում մենք տեսականը, իսկ երկրորդն արդեն իսկ գործնական կկիրառենք։ Իսկ երեխաների հետ աշխատանքը ինչպես է։ Երեխաների հետ աշխատանքը բավականին հաճելի է։ Վարժարանում դասապրոցեսի ընթացքում ջեր մթնոլորտատիրում, որտեղ երեխաների հետ կարողանում ես ազատ շփվել որպես մանկավարժահոգեբանական մեթոդներով իրականացնել քո դասապրոցեսը, որ դու շուրջ 2 տարիների ընթացքում տեսական ստացել ես, իսկ գործնական արդեն իսկ կիրառում ես։ Հետաքրքիր է, միայն թեմայի հետ կապված են երեխաները հարցեր տալիս, թե տալիս են հարցեր ցանկացած իրենց հետաքրքրող ոլորտից։ Եթե խոսքը գնում է ավագ դպրոցի աշակերտների մասին, ապա նրանց մոտ հարցերն արդեն իսկ ծավալուն են ոչ միայն դասապրոցեսից, այլև իրենց հետաքրքրող ոլորտների վերաբերվող հարցերին։ Ապակա պատմագետ եք, հետաքրքիր է ձեր պատկերացումները հենց մանկավարժ պատմագետի որակավորումների եւ հատկանիշների մասին։ Ես ինքս լինելով ապակա պատմաբան, իմ մոտեցումները գտնում եմ այնպիսին, որ համապատասխանի եւ երեխայի հետաքրքրություններին եւ ցանկություններին, որով համատեղ աշխատանքի ընթացքում կստանանք այն արդյունքը, որը մենք տարիների ընթացքում փորձում ենք ձեռք բերել։ Այսինքն գործնական, տեսական, հաղորդակցման միջոցներով, այն մեթոդներով, որ մենք սովորել ենք ու կիրառում ենք, ավելի արդյունավետ, այսինքն թույլ տալ աշակերտին խոսել իր սրտի խորքից եկող այն հարցերին, որոնք իրանք միշտ ուզում են անդրադառնալ, բայց պատասխանները չեն ստանում, եւ այդպիսով իմ ուղին շարունակեմ այդպիսը։ Խաչիկ, քանի որ մեր հեռուստալսարանի մեծ մասը այն մարդիկ են, որոնք պետք է նոր ընտրեն մասնագիտություն, ինչ խորհուրդ կտաս նրանց, ինչու ընտրել հենց պատմության ուսուցչի մասնագիտությունը։ Ապակա դիմորդներին կնշեմ, որ պատմության ուսուցչի կամ պատմաբանի այն մասնագիտության այն շրջանակներն ունի, այն եզրերն ունի, որը տալիս է, որ դու տարբեր հարցերի ու տարբեր շրջանակներին այլ մոտեցումներ ես ունենում, իսկ համալսարանը քեզ տալիս է լայն հնարավորություններ, քանի որ մասնակցում ես շատ միջոցառումների, գիտական նախագծերի, մասնակցում ես նաև եվրոպական համալսարանների միջոցառումներին, ինքդ ես մասնակցում, այն ունի այն միջազգային համագործակցության բոլոր նորմերը, ինչ ունեն Հայաստանի գրեթե բոլոր համալսարանները։ Շնորհակալություն զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Երկրի ապագան կախված է նրանից, թե մենք որքանով ենք տիրապետում նրա պատմությանը եւ ինչպես ենք կարողանում այն վերլուծել։ Յուրաքանչյուրս ունենք հաջողության մեր բանաձևը, բայց յուրաքանչյուր բանաձևի հիմքում նաեւ ազգային մտածելակերպի զարգացումն է։ Մեզ կարող եք հետևել Դասարան AM-ում, YouTube-ում եւ մեր Facebook-յան պաշտոնական էջում։ Իսկ մենք կհանդիպենք հաջորդ շաբաթ։